爱下台帮他打打比没输着爱在美丽色波斯不美哈巴林多巴林所以做那波看都没高仿的发起你说下台帮下台帮他打打比没输着
Yeah.
մենք հիմա շարունակին երկրպագելու հովվե միլը կբարձրանա ծառայի նա հոլանդիայի կյանքի խոզ գեղեցու հովիրնա ու այդ թևի պատասխանատունը որ օգնում է շատ ծառայողներ բարձրանան ու իրականում հրաշալի գործ են անում եկեք մենք հիմա բարձրացնենք մեր տիրոջը որովհետև մենք իր համար ենք ստեղ հավաքված ու իրան ակնկալում ենք որ ինքը մեր սրտերի մեջ պետքա բաներ արցակի իր ծառաների միջոցով նա շարունակում է եկեք ուղակի երկրպագենք երկրպագենք նրան այո Տեր մենք սիրում ենք քեզ հավատում ենք քո հրաշքներին հավատում ենք քո իրականությանը դու այստեղ մեր մեջ պատահական ես դու հավատարիմ աստված ես քո խոսքին որտեղ հավաքված ենք քո անունով դու այնտեղ ներկա ես ընդունի մեր սրտի այս գովաբանությունն ու փառաբանությունը այս հրճակնումն ու երկրպագությունը թող բարձրանա դեպի քեզ հալելույա եկեք երկեք եկեք երկեք հավատում եմ իմ բժիշկե Հալելույա Հավատում ենք ինչ որ երգում ենք ժողովուրդ ջան Հալելույա Եթե հավատում ենք ուրեմն վերցնենք Ամեն Եկեք այս անգամ բայց մենակ չերկենք թող բումերանգի նման դառնա մեզ Հալելույա Եկեք Հավատում եմ իմ Հիշտես Հավատում եմ Տեր մենք այստեղ բոլորս քո կարիքն ունենք Տեր Հայրս աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով Օգնիր մեր Տերը հավատությանը կասկածանքներին հպվիր Տեր որ մենք նայենք իրականում մեր հավատքի առաջնորդողին ու կատարողին որը դու ես Տեր Հիսուս Քրիստոս Թող այսօր Տեր հրաշներ լինեն, բժշկություններ լինեն, ամրապնդում լինի, սեր լինի, միաբանություն լինի, հոգու միաբանություն թող գա։ Աղոթում եմ այս եկեղեցու համար Տեր, քո զորության հոգին թող իջնի Տեր իմ, ավետարանի տարածման հոգին թող իջնի Տեր իմ Աստված, համարձակության, որ կպնե Տեր իմ,
մարդկանց հոգիներին հավատքի խոսք խոսեն եւ մարդիկ ընդունեն եւ բժշկվեն եւ ազատագրվեն այդ հոգին թող արձակվի ամեն մեկի վրա Հիսուս Քրիստոսի անունով հալելույա Տեր նայվ այսօրվա խոսքը թող լինի ընդունելի մարսելի հասկանալի հասարակ օծիր ինձել տկարիս թող խոսքը զորությունով լինի համոզիչ լինի ըմբռնելի լինի Տեր Հալելույա եւ հավատում ենք Տեր որ դու այստեղ ես եւ լսում ես եւ ոչ փառքը պատիվը մեծանանք նորնությունը միմիայն մեր Աստծուն Հալելույա ամեն ամեն փառք Հիսուսին եկեք մի հատ ծափարենք մեր Աստծուն Հալելույա Կոկոխինին ասա ասա այսպիսի տարօրինակ խոսք ասա Տերը սարսափելի օրնիք ես Ամեն Բոլորիդ, բոլորիդ, Տերը սարսափելի օրնի ձեզ։ Փառք Աստծու փառաբանության խմբի համար։ Նստեք, տեղավորվեք սիրելիներս։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ Հովիկ Կարեն ջան, Տերը օրնի ձեզ։ 3 տարի առաջ եմ եղել եւ ուրախ եմ, որ հիմա էլ ներկա եմ ձեր մեջ։ Շատ ուրախ եմ փառաբանության համար, ասեմ ձեզ, որ Հոլանդիայում մեկ-մեկ նստում եմ տունը, ասում եմ, ինչ անեմ։ Արի Հրազդանի եկեղեցու փառաբանությունը կանչեմ մեր տունը։ Աթորները շարում եմ այսպես 10-15 աթոր եւ միացնում եմ, ասում եմ, դեն նստեք։ Նստեք եւ երկեք ես լսեմ ձեզ։ Եվ այսպես շատ եմ լսում ձեզ։ Շուտ եմ ձեզ կանչում մեր տունը, այնպես որ ուրախ եմ ձեր համար։ Հալելույա։ Այսօր իմ կինն է, երբ որ ես միտեղ գնում եմ, միշտ Արուսը հետս է։ Նունենա, եթե չեք ճանաչում, Փառք Աստծուն իր համար, մենք ունենք 3 երեխա, բոլորին արդեն ճանապարել ենք, 7 թոռնիկ ունենք, 8-րդը երեք SMS ուղարկեց, ասեց, մինչև չգա պապին ու տատին, ես չեմ գա։ Հիմա սպասում ենք, 2 օրից գնում ենք, որ գա։ Այս մոտ օրերս 8-րդ թորնիկ է կրնի։ Եղյան է գալու, Եղյան, Կրակով է գալու նա։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Մեծ պատիվ է մեր մեջ իմ օգնական Գերմանիայի պատասխանատուն Արման, Արման ջան, մի հատ ոտքի կանգնի, մի հատ քեզ ողջունենք։ Տերը օրհնի քեզ։ Շատ ուրախ ենք քեզ։ Իրականում նա այնքան ուրախ են, որ Արմանը իմ կողքին է, հավատարիմ, սենց Ու Գերմանիայում լավ աճ ունենք, երևի է սենց, որ հավաքվեն, բոլորը գան 150 հոգուց ավել մարդ կա, աճում ենք, անընդհատ աճում ենք, Փառք Աստծուն Արմանի համար հավատարիմ ծառայում են Գերմանիայում, գնում ենք առաջ, առանց հետ նայելու, մինչև հասնեմ Դիանային, եթե դուք մարդիկ ունեք Հոլանդիայում, Բելգիայում և Գերմանիայում, ծանոթներ, բարեկամներ, անծանոթներ, Ու իրանք եկեղեցի չեն գնում, եթե դուք չզանգեք ինձ, չտեղեկացնեք, ես ձեզանից խիստ կնեղանամ, հենց հիմա կիշտեմ ու կգնամ։ Կզանգեք թե չէ, հիմա իշտեմ գնամ, թե կզանգեք։ Կզանգեք, եղավ, դե լավ, հետ եկա։ Այնպես որ հենց ծանոթ ունես միանգամից զանգի մեզ, թող գան եկեղեցի, ամեն։ Շատ կարևոր է սիրելիներս, որ մարդիկ լինեն Տիրոջ տան մեջ։ Երբ որ մենք մեր երեխաներին ամուսնացեցինք, մտածում ենք, այ մարդ տունը միշտ սենց դատար չի լինի։ Եվ մեր Դիանան 11 տարեկանից նա մեր, ասենք, մեր աղջիկն է, մեր տունն է մնում, մեծանում, ավել շատ եւ մեր տուն, քան իրաց տուն, չէ՞ Դիանա ջան, շատ ուրախ եմ քո համար։ Մի հատ ոտքի կանգնի քեզ էլ, մի հատ ծափարենք Փառք Աստծուն իր համար։ Ինքը այնիշ ծառայություններ կա, որ չեք տեսնում, մեր եթե դուք հետևում եք մեզ, ինքը դրա մեջ կա, բացի բեմից։ Այսինքն չէ, մի քանի տարի առաջ բեմում էլ կար, կիթառ էր նվագում, հետո ասեց, ես իմ եղունգներ ուզում եմ երկարացնեմ, բան անեմ, այտենց իջավ, բաս կիթառ էր նվագում, ասեմ ձեզ, ինքը ամուսնացած չի, եթե լավ տղեր կան, հոգևոր տղեր կան, սենց մի հատ հլը կան, թե չէ, ձեր մեջ կան, Կարեն ջան, եկել ենք տանելու, մի անգամից,
Այնպես որ դատար չեն գնալու այստեղից։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Այսքանը մեր մասին։ Մենք ես եկել եմ իրականում Հոլանդիայից Փառք Հիսուսին ու լավ օրեր ունեցանք, ովքեր մասնակցեցին կոնֆերանսի, մի հատ թող ձեր բարձրացնեն։ Քիչ շատերը չեն մասնակցել։ Ժողովուրդ ջան, էլի եմ նեղացած ձեզանից։ Մեր մոտ գիտեք 300 կիլոմետր քշում գալիս են, 200 կիլոմետր քշում գալիս են ու 10 տարի 50 կիլոմետր էր քշեի գայք կոնֆերանսի։ Դեղին քարտ ձեր մոտ ո՞նց է, որ բացականներին ո՞նց եք դուք բանանում։ Մեր մոտ դեղին ու կարմիր քարտ է։ Հա։ Փառք Հիսուսին։ Ուրախ եք, որ այստեղ եք։ Հալելույա։ Հոլանդիայից եմ եկել, բայց չեմ բերել իմ հետ բարգավաճման թեմա ձեզ։ Չունեմ այդպիսի թեմա, որ տամ։ Իմ խոսքիս թեմաները այնպիսին են, որ մեր հոգևոր աճի համար են։ Հույսով եմ այսօր էլ մենք ինչ-որ չափով հոգևոր աճ կունենանք։ Ամեն։ Մինչև անցնելով իմ թեմային, ես ոտանավոր եի, քանի որ չէի եկել, երկու ոտանավոր կկարդամ։ Առաջինը հիմա, երկրորդն էլ վերջում, ծառայության վերջում կկարդամ։ Մենք հայերս իրականում շատ ենք սիրում, չէ՞, պարծենալու, թե ինչ ենք արել, նույնիսկ հավատացյալ ենք, բայց պարծենում ենք, չէ՞, այն անցյալում գիտես ես ով եմ եղել, ինչ եմ արել, կամ հիմա ինչ եմ անում, թեկուզ հոգևոր, միշտ պարծենում ենք, հետո ինչ ենք անելու մենք, հոգևոր եւ այլն, շատ ենք անում, բայց մենք շատ հաճախ մոռանում ենք, թե ինչ արեց նա մեզ համար։ Եկել եմ ձեզ հիշեցնելու, թե ինչ արեց նա մեզ համար։ Սա մարգարեական ոտանավորն է եւ իմ առաջին ոտանավորն է, ես մոտ 40 հատ ոտանավոր եմ գրել, այս մեկը կբերեմ ձեր դատին։ Ինչ արեց նա մեզ համար։ Ով մարդ արարված, կորցված ու անարգված, քո դիրքից ընկած, ծախված ու խապված, դու գերի դարձած ու արամարված, նաեւ շփոթված, կարծես նզովված ու դատապարտված, մռայլ խոսքերի մի շարան դարձար։ Ես երկնքի արքան, տեսա քեզ այդպես, սիրտս չեր տանում, ցավում էր այնպես, սերը ստիպեց ինձ դառնալ քեզպես, ես աստված էի, բայց դարձա քեզպես, քեզ նմանվեցի, որ քեզ բարձրացնեմ, գոմում ծնվեցի, փոխարենը քեզ դղյակ տվեցի, ես շատ ցածրացա, որ քեզ էլ տեսնեմ բարձր դիրքերում, ես ծառա դարձա, որ քեզ դարձնեմ ազնիվ թագավոր, խավարը մտա, որ դու լույս տեսնես, արցունք թափեցի, որ էլ չտեսնեմ թաղցոտ աչքերդ, գին վճարեցի, որ անգին դառնաս, ես անեծ եղա, իսկ դու օրնություն, մեղ ճաշակեցի, որ արտարանաս, ես խոնարհվեցի, որ քեզ բարձրացնեմ, անթի վախերդ վրաս վերցրեցի, համարձակություն քեզ պարգևեցի, հայոյանք, լուտանք այնքան լսեցի, երբ քո ամոթը վրաս կրեցի, արյուն թափելով աղոտ կարեցի, խաղաղություն քեզ ես պարգևեցի, մտրակի հարված վրաս կրեցի, ատելությունդ վրաս վերցրեցի, իսկ փոխարենը սեր շնորեցի, փշեղեն պսակ ընտրեցի ես ինձ, փառքի պսակին քեզ արժանացրի, քացախ խմեցի, կյանքի ջուր տվի, խաչը բարձացա, որ մահ չտեսնես, սիրտս խոցեցի, որ նոր սիրտ տամ քեզ, մահ ճաշակեցի, որ կյանք ունենաս, դժոխքն էլի չա, ես քո փոխարեն, հարություն առա, քեզ երկինք տանեմ, լսիր զավակս, սա դեռ վերջը չէ, քո վերջը սա է, որ դու վերջ չունես, լսիր զավակս, սա դեռ վերջը չէ, քո վերջը սա է, որ դու վերջ չունես, այնինչ որ աչքդ երբեք չի տեսել, դու տեսնելու ես, այնինչ որ ականջդ երբեք չի լսել, դու լսելու ես, այնինչ որ սիրտը դեռ չի ճաշակել, դու կճաշակես, քեզ սիրող Հիսուս Քրիստոս, ամեն, ամեն, ահա թե ինչ արեց նա ինձ եւ քեզ համար, սիրելնես, ամեն, ու սա պահենք մեր մեջ միշտ, ոչ միայն այսօր, վաղը, հավիտյան, սիրելնես, ամեն։ Իմ խոսքիս թեման սա է, պատվով անցիր փորձություններդ։
Ուզում ես հոգևոր աճ ունենաս, առաջ գնաս, վերնագիրը պիտի կատարենք, սիրելնես։ Պատվով անցիր փորձություններդ։ Ես այսօր արդիական թեմայի մասին եմ խոսալու ձեզ, գիտեք, որի հետ ես եւ դու առնչվում ենք ամեն օր, ամեն ժամ։ Նույն շատերը կան, որ քնած ժամանակ, գիշերն էլ սրա հետ առնչվում են, փորձության մեջ են։ Այդպես է թե ոչ։ Ամեն։ Իսկ հարցը առաջանում, ինչու է գալիս փորձությունները իմ եւ քո կյանքում։ Մտածել եք։ Մեր հայրը չէր կարա, մեր Աստված, այնպես աներ, որ փորձությունների մեջ չեն կնեն։ Կարար չէ, ինքը ամենակարող էր, կարող էր, կարար չէ։ Կարար։ Բայց դրանք պետք են մեր կյանքում։ Ամեն մի փորձություն նպատակ ունի, ամեն։ Ինչու համար են փորձությունները մեր կյանքում, ես ձեզ ասեմ, իմ խորին համոզմամբ։ Փորձությունը իմ եւ քո հավատարմության կնիքն է։ Ամեն, հասկացաք ինչու համար է հավատարմության կնիքն է փորձությունը։ Գիտեք Մարտին Լյութերը ինչ է ասել, ասել է իմ փորձությունները եղել են իմ ուսուցիչները։ Այնպես որ ցենես ճիշտ ուսուցիչներ փնտրենք մեզ համար։ Ամեն։ Չխուսափեք փորձություններից։ Նրանք լավ ուսուցիչներ են մեզ համար։ Հալելույա։ Ասեմ ձեզ ինչու համար ենք մենք փորձվում նաև։ Սա շատ խորն է, բայց շատերը կարողա չընդունեն, բայց սա է։ Փորձությունը նրա համար է, որ որոշվում է, որտեղ դու կանցկացնես քո հավիտենականությունը։ Արուսյակը փորձվեց եւ խոսում ենք հավատարմությունից։ Նա հավատարիմ չգտնվեց։ Ադամն ու Եվան փորձվեցին, ցավոք սրտի նույնին արժանացան։ Այսօր հերթը իմն ու քոնն է, սիրելիներս։ Այնպես որ սիրելիներս, եթե դու փորձության մեջ ես, պատվով անցիր։ Մի տրտնջա, թույլ մի տուր ճշնամին հաջողություն ունենա։ Այնպես չի ուզը, շատերն են գալիս, ընկած են նեղությունների մեջ, դժվարությունների, փորձությունների մեջ, աղոթի, որ ազատվեմ եւ այլն եւ այլն, ասում եմ մի բան կա աղոթել, ուրիշ բան չկա։ Աղոթենք, որ դու մահանաս եւ փորձություններն էլ կպրծնեն։ Ասեմ ձեզ, քրիստոնեության մեջ, քրիստոնեական կյանքի մեջ շատ խոս, գիտե չէ, որ գաս Քրիստոսին, սա կլինի, գորգեր կլինի քո առաջ միայն, եւ այլն եւ այլն, օթերի մեջ կթրճես, դա չէ, Քրիստոսի ճանապարհը փշոտ եւ քարոտ է։ Ես քեզ ասեմ, եթե դու նոր ես, պատրաստվի, փորձությունները շատանալու են։ Ինչու, որովհետեւ Աստված ուզում է քեզ աճեցնի։ Ուզում ես հոգեոր աճ ունենաս։ Մենք աղոթում ենք, չէ, հայր թող քո կամքը լինի։ Տտտտտ գնաց, հանկարծ եկելա։ Չէ որ դու ախսեցիր քո կամքը, իմ կամքը սա է, դրա միջով պիտի անցնես։ Հասկանում եք։ Ամեն։ Մի քանի բաներ եմ գրել, պիտի սրա մասին ասեմ։ Հետո նոր կանցնեմ իմ բուն թեմային։ Մի թերագնահատիր քո այսօրվա գտնվելու տեղը, սիրելիս։ Ամեն։ Ինչ վիճակում որ կաս, մի թերագնահատիր այսօրվա քո գտնվելու տեղը։ Շատերս այսօր կոչում ունեն, կանչ ունեն Աստծո, ամեն, այդպես չէ։ Գիտեք որն է քո դպրոցը։ Շատերը այսպես, չգիտեմ, աստվածաշնչյան, միսիոներական, տարբեր բաների են անցել, կամ հովվական, տարբեր բաներ, բայց չկա, ոչ մի բան չկա։ Ասեմ քեզ ամենալավ դպրոցը, դա, ով կարող է օգնել ինձ, որն է, դա փորձությունների մեջ պատվով անցնելն է, սիրելիս, դա հրաշալի դպրոց է, ամեն, հալելույա, դա պրակտիկա է։ Դու կարող ես սովորես, սովորես անգիր բաներ խոսաս, բայց դու պիտի անցնես թող բոհով։ Անցնես այդ պրակտիկան։ Հալելույա։ Ամեն։ Խոստումներ ունեք։ Յուրաքանչյուր խոստման համար անապատ կա։ Ամեն։ Դավիթը եկավ, Սամվելը հենց օծեց Դավիթին թագավոր, ուր գնաց Դավիթը։ Անապատներ, խորոշներ, փախուստի մեջ, փորձությունների մեջ, հենց Հովսեպին խոստում եկավ, ինչի մեջով անցավ,
ամեն տեսակի փորձությունների միջով անցավ սիրելիներս։ Մովսես անցավ անապատով, Իսրայելի ժողովուրդը անցավ անապատի միջով։ Այսօր այդ 40 տարին մի կյանք է, ես եւ դու էլ անապատի մեջ ենք, խոստում ունենք, խոստմունք ունենք, որն է մեր խոստումը, Աստված մեզ Եգիպտոսից հանել է։ Խոստում ունենք, որ պիտի մտնենք Քանանի երկիր, երկինքն է մեր խոստումը, ամեն, բայց դրա համար մենք հիմա անցնում ենք ճանապարհները, որ պիտի անցնենք, եկեք պատվով անցնենք այդ ճանապարհները։ Հալելույա։ Փորձությունները ինչ կանեն ինձ եւ քեզ, ստուգելու համար են գալիս ինձ եւ քեզ։ Տեսնեն մենք տեղում ենք թե չէ, եթե տեղում չենք, մի հատ լավ կդնի մեզ տեղը։ Փորձությանը ասա ինձ լավ դիր տեղը, իմ տեղը դիր, հա, հասկանում եք։ Կա չէ որ ասում ես, հեսա քեզա դրան տեղը կդնեմ։ Այդ փորձությունը մեզ կդնեն մեր տեղում, ամեն, ճիշտ տեղում կդնեն։ Հաջորդ փորձությունը, երբ որ տեղում դրեց, ի՞նչ անում քեզ, փորձությունը կհաստատի քեզ, սիրելիս։ Դու կլնես հաստատուն, ավելի հաստատուն, դու կկանգնես ժայռի վրա, խոսքի վրա կկանգնես դու, սիրելիս։ Եվ երրորդ ամենակարևորը, որ փորձությունը կկատարելագործեն քեզ, դու գնալու ես ավելի հոգևոր աճի, Աստված ավելի շատ քեզ կվստահի, կատարյալ բաներ։ Տեսակ ինչ օգուտ կա փորձությունը, իսկ մենք գիտենք մենակ վատ բաներ կա փորձության մեջ, այսինքն միայն լավ, որովհետև Աստված ամեն բան բարին է գործակից անելու։ Գիտեք Մայր Թերեզան ինչ է ասել, ասեմ, լսեք։ Ես խնդրեցի ուժ, եւ Աստված տվեց ինձ փորձություններ, որպեսզի կոպի ինձ։ Ես խնդրեցի իմաստություն, եւ Աստված ուղարկեց ինձ խնդիրներ, որոնց վրա հարկավոր է գլուխ կոտրել։ Ես խնդրեցի խիզախություն, եւ Աստված ուղարկեց ինձ վտանգներ։ Ես խնդրեցի սեր, եւ Աստված ուղարկեց դժբախտների, ովքեր իմ օգնության կարիքն ունեն։ Ես խնդրեցի բարիքներ, եւ Աստված տվեց ինձ հնարավորություններ։ Ես չստացա ոչինչ այն ամենից, ինչ ցանկանում էի, բայց ես ստացա այն ամենը, ինչը ինձ անհրաժեշտ էր։ Աստված լսեց իմ աղոթները, Մայր Թերեզա։ Հրաշալի բան է, սիրելիս, ամեն։ Աստված լսեց մեր աղոթները։ Շատ դեպքում մենք ուրիշ հեթանոսական աղոթներ ենք անում ու սպասում ենք պատասխանի, բայց հիշի, սիրելիս, Աստված գիտի քեզ ինչ պետք, ինչ է պետք։ Ամեն, հալելույա։ Փառք Աստծո, հիմա, քանի որ փորձության մասին ենք խոսում, ես մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրինակն եմ վերցրել, որի մեջ ամեն մեկս պիտի անցնենք։ Այնինչի մեջ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը անցավ, ես եւ դու էլ դրա միջով պիտի անցնենք։ Նա անցավ այդ փորձությունները եւ օրինակ թողեց ինձ եւ քեզ համար։ Ամեն։ Եբրայեցի 2:18-ը ինչ է ասում։ Ասում է, ինքը չարչարվեց փորձություն կրելով եւ կարող է օգնել փորձվողներին։ Այնպես որ, սիրելիս, երբ որ դու փորձության մեջ ես, հիշի կամ մեկը քո կողքին է, քո հետ է։ Մի վախեցիր, մի խուսափիր փորձություններից, ամեն, հալելույա։ Իսկ Եբրայեցի 4:15-ն ասում է, մենք ունենք մի քահանապետ, որ նա մեր տկարությունները, նա անցավ դրանց միջով, նա համարձակ անցավ, նա չարչարվեց, փորձվեցավ, բայց անցավ առանց մեղքի։ Եկեք սա էլ թող լինի ինձ և քեզ համար օրինակ։ Իհարկե սրա մասին կանդրադառնամ ես, ամեն, հալելույա։ Առաջին փորձությունը, երբ որ Տերը անցավ, իհարկե, երբ որ ծնվում ենք, ասենք, առաջին փորձությունը հենց ծնունդը Հիսուս Քրիստոսի փորձությունն էր, այդպես չէ՞, հիշում եք։ Հերովդես, երեխաներ, փախուստ, ամեն ժամանակ սա կա։ Դու որ ծնված ես, դու հաղթել ես, իրենես, հաղթել ես այդ փորձություններին։ Դու որ ինչ-որ հիմա կաս, դու արդեն ինչ-որ հաղթանակ ունես։ Ամեն, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես ուզում եմ գնանք անապատ։ Մատթեոս 4-րդ գլուխը տանում է մեզ անապատ։ Ամեն։ Գիտեք, նայեք, այստեղ մենք կարդում ենք ու անցնում ենք շատ դեպքերում, անգիր գիտենք այստեղը, բայց սա շատ խորն է։ Այստեղ փորձվեց, քանի որ մենք երրորդություն ենք, ունենք հոգի, շունչ, մարմին։ Այստեղ Սատանան փորձեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին էլ, մարմինն էլ, հոգին էլ, շունչն էլ փորձեց։ Ու մենք էլ ենք անցնելու սա։ Համար առաջին, տեսեք, մինչև այդ անցնելը ինչ կատարվեց։ Այն ժամանակ Հիսուսը
հոգիցը անապատարվեցավ, որ փորձվի սատանայիցը։ Ով տարավ Հիսուսին անապատ? Սուրբ հոգին տարավ անապատ։ Նպատակով տարավ, վերջում մենք տեսնում ենք Հիսուս այնտեղից ոնց դուրս եկավ? Հոգով զորացած դուրս եկավ և անցավ ծառայության, անցավ գործի։ Ուրեմն պետք էր այդ փորձությունները, ամեն։ Հալելույա։ Շատ դեպքերում մենք Սուրբ Հոգին մեզ տանում է, մենք միշտ ինչ ենք ասում, ետից գնա Սատանա, ետից գնա, ինչ փորձության մեջ եմ։ Չես սիրելնես, Սուրբ Հոգին ուզում է մենք զորացած լինենք, ուզում է զորություն հագնենք, ամեն, որ հետո ուրիշ, որ կատարելա գործվենք, դա է Սուրբ Հոգու նպատակը, ինքը ավելի լավ գիտի, մեզ ոնց տանի, քան թե մենք, մենք գիտեք ինչ ենք Սուրբ Հոգուն, մենք շատ դեպքերում ուսուցիչ ենք աշխատում, Սուրբ Հոգու մոտ, Աստծո մոտ, Հիսուսի մոտ մենք խորհրդատու ենք աշխատում, գլխավոր խորհրդատու ենք աշխատում, այ որ այսպես անես, այսպես էլ անես, սա էլ անես, այսպես լավ կլինի, կարծես թե ինքը չգիտի ինչ անի, մենք ենք սովորացնում, էլի, այ մի քիչ էլ այսպես, այ սրա կյանքում էլ, որ այսպես անես, սիրելիս, վերջ տուր, ամեն, լավ, առաջինը գրված է մեր Տեր Հիսուս Քրիստոսը ծոմ պահեց, 40 օր, Եվ այստեղ գրված է փորձիչը նրա մոտ գալով ասեց. Եթե Աստծո որդի ես, ասիր, որ քարերը հաց լինեն։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրան. Գրված է ոչ միայն հացով կապրի մարդ, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Համար առաջին բանը ես ասեմ քեզ. Ես եւ դու ինչով կարող ենք հաղթել ճշնամուն սատանային։ Մի բանալի կա խոսքով։ Աստծո խոսքով։ Նա ուրիշ լեզվով չի հասկանում, հեղինակություն ուրիշ չի անցնում իր մոտ, ամեն, հասկանում եք, մորքուրի տղա, չգիտեմ ով, դրանք չկա սիրելնես, ամեն հասկացակ, ինչքան երկրյա թափով մարդ կա, ավելի լավ կասի, միատ, լավ, առաջինը մենք պիտի հասկանանք, որ խոսքով պիտի հաղթենք, ամեն, երկրորդը, եթե մի բանի մեջ եթե կա, եթե Աստծո որդի ես, կասկացանք, Իհարկե նա Աստծո որդի է, հենց այդպիսի բան կգա, գիտեք ինչ պատասխանեք, կոպիտ բաներ եմ, կներեք ինձ, կարող է հաջորդ անգամ էլ չկանչեք, բայց ոչինչ, ասեք սատանայի ճուտ, ես Աստծո որդի եմ, ամեն, կասկածակի տակ մի դիր, երբեք ու երբեք, ամեն, հալելույա, ու գիտեք խնդիրը որն է, ինքը ինչ է ուզում, որ դու իրա ասածը անես, Ամեն, իսկ այստեղ ասում է գրված է, ես Աստծո խոսքով եմ ապրում, ոչ միայն հացով ենք ապրում, այլ Աստծո բերանից դուրս եկած խոսքով կապրի մարդ, սերնես ես և դու Աստծո խոսքով ենք ապրում, ամեն, հալելույա, և Տեր այստեղը գիտեք որտեղից բերեց երկրորդ օրինաց 8-րդ գլուխ երկրորդ խոսքից, այնտեղ Մովսեսն է ասում, որ Իսրայելի ժողովուրդը անցավ 40 տարին, որ մի բան հասկանա, որ ոչ միայն հացով ենք ապրում, որտեվ հաց տվես ձեզ, երկնքից մանանան, որ սովորեք, որ ես և դու Աստծո բերանից եկած խոսքով ապրենք։ Աստծո բերանից դուրս եկած հավիտենական խոսքով, ինչպես Պետրոսը կասեր։ Ամեն, հալելույա։ Սերնես, տեսեք, նա առաջարկում է իր հացը, ասա, Սոված ես, տեսեք, նա էք, ինչն էր խնդիրը, 40 օր սոված, նա գիտեք, կմոտենա, երբ որ դու կուշ տեղար չի ասի, չի առաջարկի կեզ հաց, եթե ջրի կարիք չունես, ջուր չի առաջարկի, նա գիտի ինչ առաջարկի կեզ, որ խափի, ամեն, նա առաջարկեց մեր տիրոջը, այն ինչ, որ իրան պետք էր, հաց է կեզ պետք, ասա քարերին, Աստծո որդի ես, քարերին ասա և հաց կդառնան, Սենես, ասեմ ձեզ, Սատանայի տված հացը սիրուն է, սենց տարբեր Հոլանդիայում, սենց տարբեր հացեր կան, տեսնում ես ինչով զարդարված, Սատանայի տված հացն էլ այդպիսի խապուսիկ է, ներսում թույն կա, հենց կերար կերածոտ օրը կմեռնես, ամեն հասկանում եք ինչ եմ ասում, տեղում եք, ով է տեղում թող միա թափարի,
հանկարծ ոչ մի տեղ չգնաք, ամեն։ Ես մի օր մեր հարևանին Բանգլադեշում մեքենայի վարում ու քշում էի ու խոսում եմ երիտասարդ է 17 տարեկան ոգևորված Քրիստոս եմ քարոզում զգացի սկզբից լավ էր ամեն ինչ լավ էր հետո նայեմ դեմքը ծիածան է փոխվում է այսպես դեմքի բանը մեկ էլ բռնեցի ասեցի այսուր գնացիր ասես գնացի արուչ հոր քրիստ տղու հետ լավ կռվում էի իրար հա ասում նստի տեղ չգնաս հասկացակ այսինքն մտքով մեկ էլ տեսար Ես մերոս շատ-շատ եմ ասում, հանկարծ Ավստրալիա չգնաք եկեղեցուց, չտեղափոխվեք Ավստրալիա։ Շատ դեպքերում մենք այդպես ենք, չէ՞։ Դա էլ ճշնամու գործն է, նա քեզ կտանի Ավստրալիա, լուսին կտանի, ուր պետքա կտանի, մենակ այստեղից հանի։ Ամեն։ Հալելույա։ Այնպես որ սերնես, մենք չենք ապրում Սատանայի տված սիրուն կենթանի, չգիտեմ ինչ որ սարկած բաներով մենք ապրում ենք Աստծո խոսքով։ Հալելույա։ Ձեր մոտ Աստծո խոսք կարդում ենք, Արեն ջան։ Ո՞վ է կարդում Աստծո խոսք։ Կարդացեք, մի քանիսը չեն կարդում։ Այսօր թող լինի այս պատգամը քեզ։ Գնա տուն, վերցրա եւ կարդա Աստծո խոսք։ Լցվի խոսքով, Քրիստոսի խոսքը թող բնակվի քո մեջ։ Ամեն, նա երջսայրի սուրից կտրուկ է։ Դա հավատքը գալիս է Աստծո խոսքից, սիրելիներս։ Ամեն։ Տեսեք, մենք հացը ուտում ենք, մենք ճանապարհին մի ինչ-որ բան կերանք, ինչի՞, որովհետև ես պնդանայի, ահագին վաղ չես կերել։ Մենք չգիտենք ո՞նց է այդ գործողությունը լինում, բժշկական, բայց գործում է։ Ամեն։ Նույնը հավատքը գալիս, երբ որ դու ուտում ես խոսքը, այնտեղ ինքը գործեր է անում։ Ամեն։ Ինքը իր լավ գործը կանի քո կյանքում, կամրապնդիք ես։ Աթե ինչու տեսեք, ես խոսում եմ փորձությունները, չէ՞։ Հենց կարդաս, վերցնես գիրքը, հանկարծ սառնարան, չգիտեմ, տարբեր, ինչ միտք ասես կգա։ Դա ում գործն է, ճշնամու գործն է, մենակ դու չկարդաս։ Եթե դու մինչև մի չես կարդացել, հիշիր, դրա հեղինակը ով է։ Ինչ պիտի ասես, ետից գնաս Սատանա, ես այսօրվանից կարդալու եմ։ Ես հիշում եմ, այնքան ծառավ էին, Նոյերի ապաշխարել, օրական 50-60 գլուխ կարդում էի։ Այն ջայլ վախտս այնքան լավ էր, մի քիչ մեծացանք, լավ չի։ Գիտեք, Աստծո խոսքը այնից, ոնց որ իմ սրտի մեջ կար, կարողա, որ ասեն Տիմոթեոս առաջին գլուխ, ես զրոյից մինչև վերջ, սաղ Տիմոթեոս, ասպես անգիր գիտե, ոչ թե անգիր իմ մեջ վերապրում է, որ քայլում է ես սենց, վերապրում է սենց, խորում է այդ խոսքի մասին։ Եվ դա հիմա որ կամ այդ դա է պահել ինձ։ Հիմա մեծացել եմ, կարդում եմ, չեմ հասկանում։ Էնի ասում է, հիշում ես այն վաղ, որ կայիր, այն ժամանակվա արդյունքն է։ Հալելույա։ Մի քիչ շատ խոսացի, թե չգիտեմ ինչ եմ շեղվել իմ թեմայից։ Լավ։ Երկրորդ բանը, հիշում եք, ես 3 տարի առաջ եկել էի այստեղ, մի բանի թեմայի մասին եմ խոսում, ուզում եմ հիշացնեմ ձեզ, մտքի մասին էի խոսում։ Դուք եթե մոռացել եք, ես մտքի մասին էի խոսում։ Երկրորդ բանը, երբ որ Սատանան լսեց, որ խոսք, Հիսուսը խոսքով, օ, կանգնի, ես վերցնեմ խոսքը ու բերեմ հանեմ խոսքը Քրիստոսի դեմ հանեմ։ Գրված է տարավ մի աշտարակի վրա եւ ասես նրան նորից, եթե դու Աստծո որդի ես, քեզ վայր գցիր, ինչու, որովհետեւ գրված է։ Արդեն խոսքով գրված է։ Իր հրեշտակներին կհրամայի քեզ համար եւ ձեռների վրա կբարձրացնեն քեզ, որ քո ոտքը քարի չդպցնես երբեք։ Հիսուսը նրան ասեց. Դարձյալ գրված է. Մի փորձիր տիրոջը քո Աստծուն։ Հակադարձեց խոսքով, դու պիտի ներսումդ խոսք ունենաս, որ պատասխանես, նա կբերի քեզ, որ ծուղակ գցի։ Մենք տեսնում ենք տիրոջը ինչքան փորձում էին խոսքով, հետո կանցնենք։ Նա ամեն ժամանակ առաջինը, որ էլի բերեց, եթե դու Աստծո որդի ես, մենք ինչ ենք ասելով կարող է օգնել։ Սատանայի ճուտ, ես Աստծո որդի եմ։ Ամեն։ Նա միշտ մեր մտքին, հանկարծ մի հատ մեղք կգործես, մի սխալ կանես, նա միտքը բերի քեզ, նա այստեղ, տեսեք, մեր ամենաթույլ տեղը այստեղ է, ամենաթույլ,
Գիտեք ովքեր քաղտեն այստեղ, այս դզեզի բունը, ով կքանդի, ով որ ունի Քրիստոսի միտքը, հոգևոր մտածելակերպ ունի, նա կարող այլապես այդ բզեզը անընդհատ բզալու է։ Հասկանում եք, ուզում եք քանդել այդ բզեզի բունը։ Շատ կարևոր է, մեր ամենաթույլ տեղը այստեղ, նա այսպես, շատերիս համար, երբ ուզի մտնի, սարկել է օթակայան, այսպես, մտնում, դուրս է գալ, փակեք սիրենես, ամեն, հալելույա, շատ է, գիտեք ինչ կան պատմություններ կան, որ մարդիկ, այսպես, թշնամին եկել է խոսքով, հավատքով տարբեր բաներով և մարդկանց տարել նույնսկ սպանության, ինքնասպանության և տարբեր հարցերի, տարբեր խնդիրների առաջ են կանգնել։ Ես մենք չփորձենք մեր Տեր Աստծուն, ամեն, հալելույա։ Հաջորդը, սա շատ կարևոր տեղ է, սա հոգու հարց է, երկրպագության հարց է, երկու պարտություն ունեցավ թշնամին, հիմա ամենակարևորն է, եթե նա այստեղ հաղթեց, այս հարցում հաղթեց, այն երկուսում էլ կհաղթի։ Որն էր այդ հարցը? Հոգու երկրպագության հարցն է։ Ինչ ասեց? Նա տարավ, ցույց տվեց բոլոր թագավորությունները։ Ես կարդամ, հետո նոր կմեկնաբանեմ։ Դարձյալ առավ տարավ նրան Սատանան մի շատ բարձր սար և ցույց տվավ նրան աշխարհի բոլոր թագավորությունները և նրանց փառքը և ասեց նրան. Սրանց ամենը քեզ կտամ, եթե ընկած երկրպագես ինձ։ Այն ժամանակ ասեց նրան Հիսուսը, դեն գնա Սատանա, որովհետև գրված է, թե տիրոջը քո Աստծուն երկրպագիր և միայն նրան պաշտիր։ Այն ժամանակ Սատանան թողեց նրան և ահարեշտակները մոտ եկան և ծառայում էին նրան։ Շատ հետաքրքիր դրվագ է, սիրելնես, հալելույա։ Գիտեք, տարավ ցույց տվեց թագավորությունը, ողջ աշխարհքի։ Եվ գիտեք ինչ ասեց, ինձ է տրված։ Եվ Հիսուսը չհակադարձեց։ Ուրիշ խոսքերով սա էր, Հիսուս, դու եկել ես այս աշխարհքը վերցնելու ինձանից, այդպես չէ։ Դու եկել ես հոր կամքը կատարելու, հոր կամքն է, որ վերցնես այս երկիրի մարդկությունը, ամեն բան վերցնես, երկիրը, բայց ինձ է տրված։ Հիսուս, ես քեզ առաջարկ ունեմ, հոր կամքը սա է, որ դու պիտի գնաս, խաչվես, չարչարվես, փորձություններ, տանջանք, անցնես թող ու բոյի միջով, արի ես քեզ ուրիշ առաջարկ ունեմ։ Գիտեք, երբ որ իրա կանգնած էին իրար առջև, մինչև այս տերը ասեց քո Տեր Աստծուն երկրպագես, նա գիտեք իրան ասեց քո Տեր Աստծուն։ Սա խոսեց այն ժամանակվա մասին, երբ որ իրան կանգնած էին այնտեղ մի պահ մտորումների մեջ ընկան։ Ես պատկերացնում եմ այդ պահը, ասեմ ձեզ այդ հանդիպումը, կարող էր լինել ոչ թե երկրի վրա, այն էլ անապատում ամենավատ տեղը, այդ հանդիպումը կարող էր լինել երկնքում։ Շատ էր եղել այդպիսի հանդիպումներ երկնքում իրար հետ, որտեղ նա գիտեք, նա առուսակն էր, փառաբանության այսպես միշտ փառաբանում էր Աստծուն, քո Տեր Աստծուն դու փառաբանում էիր, և եկավ փորձությունը, և դու պարտվեցիր։ Գիտեք, իրանք իրար հետ խորում էին, այսպես մտածում էին, երկու վաղեմի ախոյաններ, նայելով իրար, ես հավատում եմ, որ Հիսուսը նայում էր իրան և խղճում էր, ասում էր, ով է իր, ինչ դարձար։ Նա էլ նայում էր տիրոջը, չեր էլ հասկանում, չեր էլ հավատում, ասում էր, ով է իր, ով դարձար։ Ով է իր, ով դարձար։ Եվ հանկարծ այդ մտորումները գնաց, Սատանան հոպ, լավ Հիսուս հերիք է, դա անցյալ էր, ներկայի մասին խոսանք, դու գտնում ես իմ տարածքում, հիմա ինչ անենք, լուծումը սա է, կամ պիտի երկրպագես ինձ և վերցնես, աշխարը քեզ կտամ, քո միսյան կատարես, Հիսուս Քրիստոսի պատասխանը գիտեք ինչ եղավ, սա էր, եկիս գնա Սատանա։
Ես եւ դու մի պատասխան ունենք սիրելիս ամեն, քանի չենք ասել, յետից գնաց սատանա փորձության ժամանակ, նա կհրապուրի ինձ եւ քեզ, միշտ նա արջևում կլինի։ Իսկ խոսն ասում է, Տերն է մեր արջևում, ամեն, հալելույա։ Յետից գնաց սատանա, սա ամենաթանկ գործարքն էր երկրի վրա, որ սատանան արեց Հիսուսի հետ։ Այսօրվա գործարքները այդպես թանկ չեն։ Հալո։ Տեղում եք։ Այսօրվա գործարքները այժան 100 երկու որ կտամ, 5000 դրամ կտամ, 10000 դրամ կտամ, այժան գործարքներով խափում են ամարդկանց։ Տեղյակ չեն իրանք։ Ինչու՞, որովհետև հրապուրվում են, խափնվում են։ Ամեն։ Լավ, ասեմ մի ուրիշ բան։ Երբեք ու երբեք գործարքի մի մտիր նրա հետ։ Պետք չի խոսալ։ Մի անգամից հենց տեսնում ես ինքնա միտքը, որ դու եթե դու Քրիստոսի միտքը ունես, մի անգամից առաջարկ մառաջարկ չկա։ Ետից գնա սատանա, վերջ։ Եվ նա կհնազանդվի։ Ամեն։ Այլապես եթե սկսեց հաճոյացնել եւ այն ոնց որ Հոլանդիայում գիտեք ոնց է, կիրակի օրը, շաբաթ օրերը, եթե դու 100 եվրո ես առնում, իրանք սատանան 300 եվրո է տալիս, իսկ ինքը մտածում է Աստված է օրնել, խապուսիկ բան է։ Իսկ ինքը ոչ կիրակի եկեղեցում, ոչ միտեղ մտածում է Աստված է օրնել, հետո մի տարի, երկու տարի հետո տեսնում ես դժոխ կա իր կյանքը։ Ինչ արեց այդ 300 եվրոն օգնես, նա խապեց։ Իհարկե այստեղ այդպիսի մարդիկ չկան, ես հավատում եմ, մենակ էսի մեր հոլանդացիներին ա վերաբերվում։ Ձեր մոտ էլ կան։ Փաստորեն ձեր մոտ էլ կան այդպիսի մարդիկ։ Օ՜, սերներ չխապնվեք, ամեն։ Միշտ յետից գնա սատանա։ Փառք Հիսուսին։ Այնպես որ կգա փորձություն, հոգուն էլ, մարմնին էլ, շնչին էլ, բայց ես եւ դու կանչված ենք հաղթելու համար։ Ամեն, խոսքով հաղթում ենք նրան։ Եվ պատվով պիտի անցնենք այդ փորձություններից։ Հաջորդ փորձությունը։ Ես ինչքան ժամանակ ունեմ, 15 րոպե երևի։ Օ՜։ Ես դեռ նոր սկսել եմ, արագ-արագ, լավ, շատ։ Բայց 3 տարին մեկ եմ գալիս, այ Կարեն ջան։ Բոնուս չկա։ Լավ, Փառք Հիսուսին։ Կարևոր տեղեր եմ ուզում կիսվեմ ձեր հետ։ Հալելույա։ Նա միշտ կուզի ինձ եւ քեզ խոսքի մեջ բռնել, սիրելիներս։ Միշտ նրա նպատակը, որ խոսքի մեջ բռնել ինձ եւ քեզ։ Հիսուսը, որ երկրի վրա զգում եք, անընդհատ խոսքի մեջ էր փորձում բռնել։ Խոսքով բռնեին Քրիստոսին։ Գիտեք, նա ուներ իր արբանյակները, փարիսեցիները, քահանաները եւ դպիրները միշտ զբաղված էին նրանով։ Ինչու՞, որովհետեւ նրանք չէին ասում, յետից գնա սատանա, սատանը իրանց արջևով տանում էր Քրիստոսի մոտ։ Այդպես էր, թե այդպես չէր, ամեն։ Եվ հիշում եք, մի հատ կնոջ բերեցին, երեք անցած անգամ Ռուբենը լավ խոսաց սրա մասին, Հովանես 8:11-ը, եւ խոսք փորձում էին խոսքով գրված հենց այդպես փորձում էին խոսքով բռնել այդ կնոջը երբ որ բերեցին քարշ տալով էին բերում Քրիստոսի մոտ հիշում եք նա չեր ուզում հակառակվում էր այսպես այս թեմայի մեջ ես ավելի լավ մի քիչ շեղվեմ ես ինչ եմ տեսնում իրան այդ կինը երբեք ու երբեք էլ նպատակ չուներ հանդիպելու Հիսուսին չէ բայց իրան այսպես դիպելով տարան ես նայում եմ հիմա հայության հետ շատ հոլանդիայում եմ խոսում այստեղ էլ Այնպիսի պատկերը, որոնք երբեք ու երբեք նպատակ չունեն գալու էլ։ Եթե Մատուս աղայի չափ էլ ապրեն, էլի նպատակ չունեն գալու Քրիստոսի մոտ։ Գիտեք Մատուս աղան ով է, չէ՞։ Ծննդոցում ամենաերկար ապրոն է 969 տարի։ Դա է, այսինքն ամենաերկար, եթե այդքան էլ ապրեն, իրանք Քրիստոսի մոտ չեն գա։ Հալելույա։ Բայց դրանց նպատակը գիտեք, որ խոսքի մեջ բռնեին։ Մովսեսն ասում է՝ դու ինչ կասես։ Այսինքն միշտ տեսեք, ճշտամին միշտ փորձում է խոսքով հաղթել։ Խոսքն է բերում։
Սենց ես եւ դու պիտի տեսեք Պողոսն էլ Պետրոսն էլ մի բան են ասում ասում են դուք պիտի միշտ պատրաստ լինեք պետք է այդ ժամանակին պատասխան տալու Կա չէ Պողոսն ու Պետրոսը նման բան են ասում երկուսն էլ այդպիսի բան են ասում մոտավոր որ միշտ ես եւ դու պիտի պատրաստ լինենք խոսք ասելու իրանց Համել ասեմ ձեզ նաև Սուրբ Հոգի կասի ես մենք Սուրբ Հոգի ունենք ամեն Ինքը կօգնի մեզ ասելու։ Հալելույա։ Լավ։ Հաջորդ փորձությունը հարազատի միջոցով։ Ես չկարտամ այդ տեղերը։ Մատթեոս 16:21-23, հիշում եք, չէ՞։ Տերը սկսեց պատմել աշակերտներին հարազ իրամ Տերը ամենահարազատները գիտեք ով էին Տիրոջը։ Պետրոսն էր, Հովանես, Հակոբ 12-ն էին։ Այսինքն ամենահարազատը Պետրոսը մի աշակերտ ուներ, որը Պետրոսն էր, հետո 3 ուներ, ավելանում են Հակոբոս, Հովանես, հետո Տերը ուներ 12 աշակերտ։ Ես խոսում եմ աշակերտություն, թեմաս մի քիչ փոխվավ։ Հետո ուներ 500, հետո ուներ 5, քանի գնում հերվանում են, այսինքն հետո ուներ 5 միլիոն, հետո 10 միլիոն, հիմա երևի 100 միլիոն։ Դու որտեղ ես? Այդ որի մեջ ես 5 միլիոնի թե հերու արդեն որն ես դու 12-ի մեջ ես թե ոչ Ամեն մոտ միշտ մոտ Տիրոջը հալելույա Ամեն Պետրոսը Հիսուսը երբ որ ասեց ես կգնամ կչարչարվեմ եւ այլն սա կատարվելու ինձ հետ Պետրոսը փորձեց օգնել Հիշում եք քաշեց մի կողմ հլարի ես քո հարցը կլուծեմ տարավ Այն հետևը բռնեց եւ սկսեց Քավլիցի քո է չի կատարվի սա ես թույլ չեմ տա եւ ինչ էր պատասխանը Ետիս գնաս Սատանա դու Աստծունը չես խորում Արտակինիս նայք հարմար առաջարկ էր Պետրոսը շատ հարմար առաջարկ արեց Հիսուսին չէ Ինչի չարչարվես քո չի լինի ես լավ իր այդ լավ էլ ապրում ենք լավ ամեն ինչ ոչ մի չարչարվել ոչ մի բան Բայց ասեց, ետիս գնա Սատանա, որովհետև դու Աստծունը չես խորում։ Եկեք խորենք Աստծունը, Աստծո կամքը կատարենք երկրի վրա։ Ամեն, հալելույա։ Հաջորդ փորձությունը։ Այս մեկը բայց պիտի կարդամ սիրելիներս։ Փողի մասին եմ խոսալու։ Էլի փող, ովքեր որ չեն սիրում, թող գնան արդեն ստեղից։ Դուրս եկեք գնացեք շուտ։ Մարկոս 12 Պիտի փորձվի սիրելնես, ամեն բան փորձվելու է, ամեն։ Ամեն բան փորձվելու է։ Տեսնենք ինչ փորձություն էր։ Եվ Փարիսեցիներից եւ Հերոդեսյաներից մի քանի հոգի նրա մոտ ուղարկեցին, որ խոսքով որսան նրան, եւ նրանք եկան եւ ասեցին նրան. Ինչով որսան, խոսքով որսան նորից։ Վարդապետ, գիտենք որ Ճշմարիտ ես եւ ոչ ոքից հոգս չունես, որովհետեւ մարդկանց երեսպաշտություն չես անում, այլ Աստծո ճանապարհը ճշմարտությունով սովորեցնում ես։ Արժանեք այսրին հարկ տալ, թե ոչ, տանք թե չտանք։ Նա էլ իմանալով նրանց կեղծավորությունը ասես նրան. Ինչու եք փորձում ինձ։ Մի դահեկան բերեք ինձ, որ տեսնեմ։ Նրանք էլ բերին եւ ասես նրանց. Այս պատկերը կամ գիրը ո՞մն է։ Նրանք էլ ասեցին նրան. Կայսրին Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց Կայսրինը Կայսրին տվեք եւ մի բան էլ ավելացեց եւ Աստծունը Աստծուն եւ զարմացան նրա վրա Ամեն Ամեն Սենց եմ անում որ հետեւից էլ արձագանք լինի էլի Ամեն Հալելույա Սա մեր ամենաթույլ կողմն է կողմերից մեկն է Կայսրինի խնդիր չկա Կայսրինը եթե չտաս Կայսրը քո հարցը կլուծի այն էլ տոկոսով կլուծի այդպես է թե ձեր մոտ Կայսրը այդպես է թե չէ Հոլանդիայում ասեմ ձեզ շատ խիստ են այնպես չէ որ դու կարող ես խուսափել Կայսրին չտաս այնպիսի գներով կգան այնպես կգան քո մոտ որ դու ախպեր ջան Զաքիոսն ես դառնալու իրանց մոտ քարապատի քաոտուց եմ միայն պրծնեմ ձեզանից սա այդպես է
Ամեն հասկանում եք։ Հիմա կայսրի հարցը լավ լուծեցինք։ Աստծո հարցը ո՞նց է։ Շատ եմ լսել թեմաներ, հենց գալիս այստեղը ու փոխվավ թեման, այստեղ բուն փողի մասին է խոսում, հասկացա՞ք, չէ՞ միտքս։ Ու փոխում են թեման, պատիվ տանք Աստծուն, սա տանք, նա տանք, նա տանք, սիրելիներ, չէ, այստեղ ֆինանսի մասին է խոսում, այդ գրի մասին է խոսում, այդ դրամի մասին է, հարկի մասին է խոսում, սիրելիներ։ Մենք խոսքն ասում ենք, ում որ պարտքը պիտի տաս, ում որ պատիվ, ում որ պարտք, ամեն, մենք Աստծուն պարտք ենք, ամեն, հալելույա, մենք Աստծուն մեր կյանքն ենք, շատ բաներ ենք պարտք, սիրելիներ։ Բայց սա գիտեք, մի բան է, որ դու պիտի հավատարիմ լինես եւ տաս։ Քո տասանորդը տաս Աստծուն։ Պատվով։ Պատվով։ Պատվով անցիր այդ փորձությունը։ Բայց Էմիլ ջան, չի երիկում, հեյ, Եվրոպայից էս եկել խելոք, հեշտ խոսում ես, ինչքան շատ փող, այնքան դժվար, ասեմ ձեզ։ Լուծում ես ունեմ, ոնց որ չի երիկում, ոնց ենք անում, ասեմ ձեզ, սկսում ենք։ Քանի որ մեր կյանքում Աստված առաջինն է, չէ՞, թե՞ չէ։ Վերջինն է, մեջտեղն է, առաջինն է։ Օ, ուրեմն լուծումն եղավ։ Առաջինը Աստծուն ենք տալիս, երկրորդ սա, նա, նա է, մնացածը որ չհերիկեց, թող չհերիկել, մի տուր։ Լուծեցիք, չէ՞։ Ամեն, լուծվավ էս հարցը, հեշտ է, լուծվավ ամեն։ Տեն մեկ ինչքան հարցեր ենք լուծում, հեշտ լուծվավ։ Առաջինը Աստծուն, նոր մնացածը թող չլինի։ Խնդիր չի։ Ամեն, ամեն, փառք Հիսուսին, ծափ տանք Աստծուն։ Հալելույա։ Հուսով նայեք, լավ ասեմ ձեզ, դառը ճշմարտություն։ Ինչ ծախսես, ինչ կառուցես, մնալու է երկրի վրա, այրվելու է։ Այսպես ղովտի կնոջ նման կնայես ու կփոշմանես։ Ինչ տվիր Աստծուն, նա բարձանալու է, նա գնալու է։ Ամեն, սա դառը ճշմարտություն է։ Տեր ասեց, «Գանձեր դիզեք երկինքը»։ Սա քո, սա մեր հնարավորությունն է, սիրելիներս։ Դա մար ուրախությամբ պիտի հասկանանք եւ ուրախությամբ տանք։ Քո հոգեոր վիճակից շատ բան է կախված այս process-ը։ Հենց որ ֆինանսը կգա, երբ որ տարբեր բաների մեջ ծախսես, մեկը, գիտեք, ասենց, տեսա գիտեի։ Ընտանիքեր կորցրել 100 հազարից 150 հազար կազինոներում մեր պարտվել եւ այլն եւ այլն, երբ որ խոս գնաց տեսավի գիտեր հավատացյալը, ասեց, ձեր տասանորդը ինչ է կանում, որ հավաքում եք եւ այլն եւ այլն, սկսեց ասենք, գիտի ինչ են անում էլ եկեղեցում եւ այլն, մտքիս մեջ ասի, եթե դու քո տասանորդով տայր Աստծուն, հիմա այդ 150 հազարն էլ չէիր կրվի, սա քանդված կյանքդ, ընտանիքդ էլ եւ այլն եւ այլն։ Մեզ համար ցավ, այսպես 150 000 կորցրելը ցավ չէր իր համար, բայց իր ցավը նայր, ինչի եք տալիս եկեղեցուն։ Այդպիսի մարդիկ էլ կան։ Հրազդանում չկա, դա այն կոմերն էր։ Հրազդանից եկել էր Հոլանդիա ինքը, էլի, Հրազդանից եկել էր։ Չկա։ Մի հոգերն էլ եկավ։ Այսօր շատ հումոր ենք անում, լավա, չէ՞։ Ամեն, փառք Հիսուսին։ Հալելույա։ Գեցեմանի փորձությունը հիշում եք։ Կարանք մի 15 րոպե։ Հալելույա։ Ես սա թեթև ասեցի ուրբաթորը, որ խոսում էի այս փորձ, իհարկե փորձության մասին չէի ասում։ Սա շատ հուզիչ պահ է, սիրելիներս։ Հիշում եք Գեցեմանիի փորձությունը։ Երբ որ Տերը գնաց այնտեղ, այնքան մեծ փորձություն էր, դա անապատի փորձությունը չէր, դա մի ահավոր փորձություն էր։ Դա լուծվում էր իմ եւ քո հարցը Գեցեմանիում։ Ոչ մարդկության հարցն էր լուծվում Գեցեմանիում։ Ահա թե ինչու ես հավատում եմ, էլ Աֆրիկայում դև չկար, էլ Ամերիկայում դև չկար, բոլոր դևերը կենտրոնացել էին մի տեղ։ Հավաքվել էին մի տեղ, որ հաղթեին։ Աշակերտներին Տերը խնդրում էր, աղոթեք, կանգնեք, կարիք ունեմ ձեզ, հոգին օժարա, մարմինը տկարա, բայց քանի որ գոտեպնդված չէին,
պարտված է, պարտվեցին, բոլորը պարտվեցին, բայց Տերը հաղթեց, որտեղ Տերը ամեն փորձություն հաղթեց, բայց մի մեծ խնդիր կար այնտեղ, գիտեք որն էր այնտեղ խնդիրը, Գեցեմանիում, ինչ աղոթք էր անում Տերը, հայր, կարելի է, եթե կարելի է, այս բաժակը մի կողմ տար, անցնի, ուրիշ խոսքեր գիտեք ինչ էր ասում, ուրիշ ճանապարհ չկա, որ անցնեմ, ինչ բաժակ էր դա, գիտեք, ինչ բաժակ էր դա, սա մեր, իմ և քո մեղքի բաժակն էր, բարկության բաժակն էր սիրելն էս այդ, և նա պիտի խմեր այդ բաժակը, պիտի անցներ այդ բաժակին, բայց գիտեք, նա չեր ուզում, ուզում էր այլ ճանապարհ, ինչի համար էր ուզում այլ ճանապարհ, շատերը չգիտեն ինչի համար նա ուզում այդ ուրիշ ճանապարհով, որտեղ Աստծո խոսքը ասում է, նա անցավ այս կյանքը առանց մեղքի, նա մեղք չգիտեր ինչա, տիրոջ աչքերը փակ էին մեղքի համար, Ադամի Եվայի աչքերը փակ էին մեղքի համար, բայց երբ որ լսեցին այս սատանայի ճտին, հենց լսեցին այդ օձին, բացարկույին, իրանց աչքերը բացվեցին, Տերը չէր ուզում իր աչքերը բացվեր, որ իր մերկությունը տեսներ, Աթե ինչու նա ասում էր, հայր, կարելի այս բաժակը մի կողմ, ուրիշ ճանապարհ, դու չես կարող ուրիշ ճանապարհով, բայց դե այդ տես, գալիս եմ գրքի տոմսի մեջ, քո կամքը անելու, ով Աստված, գրված էր քո կամքը, հոր կամքն էր, որ Հիսուսը պետք է խմեր այդ մեղքի բաժակը, և գիտեք, երբ որ նա հասկացավ, համաձայնվեց, մի անգամից գրված հրեշտակը զորացեց և նա անցավ այդ ճանապարհը, գնաց և խմեց, խաչի վրա վերցրեց նա, իմ և քո մեղքը խաչի վրա, անցավ, հաղթեց այդ փորձությունը, բայց մեղքը շատ ահավոր բան էր, նա չեր ուզում այդ մեղքը վերցնել իր վրա, որովհետև նա մեղք չգիտեր, իմ և քո համար, շատ քրիստոնյաներս համար, այսօր մեղք գործելը, դարձելը ուտել խմելու նման մի բան, սովորական, արդեն մեղքը մոդա է դարձել քրիստոնյաներիս մոտ, գիտեք, ասեմ ձեզ ավելի խորը, սա իհարկե վարդապետություն չէ, բայց մի բան էլ ասեմ, հայտնության գրքում էլ խոսում է բաժակի էլի բարկության ցասումը, որ թափվելու է հայտնության գրքից, այն, բայց այն էլ Տերը չի խմելու, ասեմ ձեզ, գրված է, որ թափվելու է, որ բաժակն է, որ հիմա մենք լցնում ենք այդ բաժակը, նա մի անգամ խմեց, ոնց որ խոսն է ասում, նա մեկ անգամ խաչը բարձացավ, բավական է, կրկին Աստծո որդուն խաչը չանենք, ամեն, և ասեմ ավելի ասես, եկեք մենք մասնակից չլինենք այդ Աստծո բարկության գործերի մեջ, այլ մասնակից լինենք հափշտակությանը, ամեն, պատվով անցնենք փորձությունները, հալելույա, հաջորդ փորձությունը Տերը խաչի վրա էր, ամեն, ու էլի, գիտեք, ճշնամու նպատակն էր, Գեցեմանիում պարտվեց, խաչի վրա, նա չէր ուզում, որ Տերը խաչը բարձրանա, Սատանան հո հիմար չէ, նա հասկանում էր, ինչի համար Տերը խաչի վրա, ու դրա համար նա ուզում էր, ինչ էր ասում, էլի նույն ձեռագիրը, եթե դու Աստծո որդի ես, ի՞չի խաչի վրա, ես կհավատանք, եթե դու Աստծո որդի ես, ի՞չի խաչի վրա, ում ձեռագիրն է, դա նորից նրա ձեռագիրն է, այո, նա կարող էր, տեսեք, նա նայելով այդ ասողներին ասում էր, այո, ես Աստծո որդի եմ, ես կարող եմ հենց հիմա էլ իջնել խաչի վրա, բայց քանի որ ես քեզ սիրում եմ, քեզ սիրում եմ, քեզ սիրում եմ, ես չեմ իջնի, ես խաչի վրա կմնամ, որպեսզի քեզ ունենամ, ահա թե սա է, ինչ էր խաչի վրա, ես կարդացի ինչ արեց նա քեզ համար, հալելույա, սելնես, տեսեք, փորձություն, մենք ունենք մի այդպիսի փորձություն, մեր հին մարդը պիտի միշտ խաչի վրա լինի, ամեն, նա կուզի քո հին մարդու վրա այսպես խոսալ, եթե Աստծո որդի ես, ի՞չ իր խաչի վրա այդ, թույլ մի տուր նա իջնի խաչի վրա այդ, հենց իջավ խաչի վրա այդ, նա մի հանցանք կգործի, նա մի վնաս կտա, ամեն, որովհետև գրված է, մեր հին մարդը, երբ որ նա խաչի վրա էր, նա չիջավ խաչի վրա այդ, մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, որպեսզի մեղքի մարմինը փչանա, որ մեղքին չծառայենք, Հռոմեացիս 6:6, հալելույա, ամեն, թող փառաբանության խումբը գա արդեն, թե ոնց աստեղ, փառաբանում են, չէ, այսօր մի հատ լավ Աստծուն,
Ես նաև ոտանավոր եմ ունեմ էլի, բայց չգիտեմ, ես մի թերթին չեմ հասել դեռ։ Այս թերթն էլ մյուս անգամ որ գամ քարոզեմ, ժողովուրդ ջան։ Կիսատ մնաց։ Հալելույա։ Այնպես որ սիրելիներս, մինչև իրանգանել ես խոսելու եմ Փառք Հիսուսին։ Նայեք, Տերը շատ օրինակներ բերեց, երկու տին շնողների օրինակ, տարբեր օրինակներ բերեց։ Նայեք, փորձությունները, ասեմ ձեզ, բոլորի վրա էլ գալիս է, տեսնում եք աշխարհը ինչ վիճակում է, կա երկրի փորձություն, տարբեր փորձություններ կան։ Նայեք, Տերը երբ որ ասես, փոթորիկներ կլինեն, անձրևներ կլինեն, տարբեր բաներ կգան, դա ինչ էր, փորձություններն են, որ մեր կյանքում գալիս են։ Բայց ո՞նց են կառուցում մեր տունը, մեր կյանքը, եթե կառուցում ենք խոսքի վրա, ժայռի վրա, կգա փորձությունը։ Եթե ավազի վրա են կառուցել, գիտեք, կգա փորձություն։ Գիտեք, չէ՞ տեսել եք այսպես ուրագաններ կամ չգիտեմ Ռուսաստանում, Ամերիկայում որ լինում են, ինչ է լինում։ Փորձությունը երբ որ գալիս է, սա է Էմիլի տունը, մի հատ շրջանցեմ։ Օ՜, սա Ռիտայի տունն է, կան սա էլ, այդպես է անում փոթորիկը։ Օգնեք ինձ, ո՞նց է անում փորձությունը։ Օ, լավ, գիտենք, պաստորեն չի նայում, ոչ անուն է նայում, այսպես գնում է։ Խնդիրը որն է, եթե ամուր ես, կմնաս, եթե ավազ ես, կտանի քեզ։ Ամեն, իմ թեման որն է, պատվով անցնենք փորձությունները։ Հալելույա։ Ամեն մեկն էլ կանցնի, սելնես։ Տեսեք, Հոբը փորձության մեջ էր, հիշում եք Հոբին, ով գիտի Հոբին։ Աշխարհը ասենց պտտվել է, շուրը եկել Հոբի վրա։ Հիշում եք։ Բայց գիտեք ինչ էր որոշում Հոբի, երբ որ Սատանան մոտեցավ Աստծուն, ասեց Հոբիս նման հավատարի մեկը կա այնտեղ, հա՞։ Մենք կարող է Աստված երկնքում պարծենալ մեզանով, հա՞։ Ասենք Արմանի նման, Էմիլի նման, Ռիտայի, Սուսանայի նման մեկը կա այնտեղ, թող մեզանով պարծենա։ Բա ո՞նց է պարծենա, այդ հավատարմությունով, փորձությունով, գիտի, որ կանցնենք, Աստված գիտեր, որ Հոբը կանցնի, ամեն բան, թեկուզ աշխարհն էլ, թեկուզ լուսին էլ թափվի իր վրա, Հոբը կանցնի, թե Աստված տեսնում էր Հոբի սիրտը, որտև Սատանան ասում էր, հենց տեսեք, թույլ տաս, փորձեմ իրան կուրանա քեզ, եկեք հավատարի մանցրեք այս ճանապարհը, ամեն, որտեվ ուզենք, չուզենք, տեսեք, վերջում կանգնելու ենք Աստծո առաջ։ Եվ վերջի խոսքը սա է, ապրես բարի և հավատարի ծառա, լավ է արված, որտեվ դու անցար պատվով ես ամենը։ Եկեք թող սա ասի ինձ եւ քեզ, նաև ժպտա մի հատ ասի, ապրես բարի և հավատարի ծառա։ Եկեք ոտքի կանգնենք սիրելիներս, հալելույա, Փառք Հիսուսին։ Մի կուլ գնացեք սիրելիներս, փողի հետևից մի գնացեք, հարստության, զանազան փորձություն, որովհետև խոստը ասում է, նրանք ընկնում են այդ արծատասիրությունը, ի՞նչ է տանում, ուր է տանում ես, գցում ես զանազան փորձությունների, նավաբեկությունների, բաների մեջ է գցում ես, գործ չունեք սիրելիներս, լավ ձև գիտեմ նաև, գիտեք, սա է, տեսեք, ասում է, երբ որ առաջնորդ է, ընկնում է, երբ որ փողը առաջնորդ է, նա հեշտ լավ առաջնորդ չէ, ասեմ ձեզ, նա վտանգավոր առաջնորդ է, նա կտանի քեզ անդունդը։ Փողը միայն լավ հետևորդ կարող է լինել, ամեն, նա հետևում է։ Մենք մի առաջնորդ ունենք, ամեն, Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդողին ու կատարողին, Հիսուսը գնում է մենք իրա հետևից, փողերն էլ քո հետևից, ամեն, մի փոխիր Հիսուսին փողի հետ։ Հուդայի համար Հիսուսը 30 արծաթ էր, և նրան էլ ուր տարավ այդ 30 արծաթը, կախեց։ Հալելույա։ Ես միշտ խոսում էի խոսքի ամրապնդման համար, մի եկեղեցի կար, 7 եկեղեցին, դա Ֆիլադելֆիան էր, ասում էր, դու իմ խոսքը սպահեցի, դու իմ քիչ, մի քիչ կարողությունն ես, իմ խոսքը պահեցիր, ես էլ ինչ կանեմ քեզ, կպահեմ, երբ որ փորձությունը կգա աշխարհի վրա։ Ատի ինչու մենք հայր մերն ենք աղոթում դրա համար, որ փորձության, որ նայք, հիշեք նաև, որ մեզ չի գա այնպիսի փորձություն է, որ մենք կարողությունից վեր փորձվենք, սիրելնես, ամեն, Աստված հավատարի մեկ, Կորինթացիների 10-րդ գլուխ 13-րդ խոսքում դրա մասին է խոսում, բայց մինչև այդ Իսրայելի ժողովրդի մասին էր խոսում, որ չտրտընջային իրանք, պատվով չէին անցնում անապատը, հիշում եք, պատվով չէին անցնում անապատ, տրտնջում էին
զանազան բաներով էին անցնում, բայց ասում եմ ձեզ սրանք օրինակի համար գրվեց, որ սովորենք ես եւ դու պատվով անցնենք այդ փորձությունների մեջ։ Իսկ Պողոս առաքյալը գիտեր ինչ անա, պատվով անցավ։ Նա նույնիսկ այնպիսի փորձությունների միջով անցավ, եւ գրում եք 2-րդ Կորինթացիների առաջին գլխում 8:11, ասում է, որ մավան վճիրը մեր վրա զգացինք։ Մեզ ասում, նույնիսկ այսպիսի խոսք ասում, ասում է, մեր կարողությունից ավելի փորձվեցանք։ Սա որն էր, գիտեք, ես մի տեղ ասեցի, փորձությունը քեզ կկատարելագործի։ Պողոսը կատարելագործված էր։ Հալելույա։ Ո՞նց եք։ Փորձությունների մեջ եք։ Անցնում եք, պատվով անցեք, սիրելնես, սիրում ենք ձեզ, օրհնում ենք ձեզ։ Եկեք մի հատ աղոտ բարձրացնենք։ Ես չեմ եկել սենց ձեռնադրեմ եւ այլն, եւ այլն, եւ մի խնդրանք ունենք։ Ունեմ ձեզ։ Պատվով անցնենք եւ երկնքում իրար տեսնենք բոլորիս, որ ոչ մեկը բացակա չլինեք։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ոչ մեկս բացակա չլինենք այնտեղից, սիրելիներս։ Հալելույա։ Անցեք, պատվով անցեք, սիրելիներս։ Ամեն մեկս նույն նեղությունն են կրում, նույն փորձությունը։ Մի մտածի, Եվրոպայում ավելի վտանգավոր, Եվրոպայում Սատանան ավելի սենց ամուր է, կոպիտ ասած, ասեմ ձեզ։ Ավելի ուժեղ պիտի լինես այնտեղ, որ կարողանաս հաղթես նրան։ Ավելի լուրջ բան եմ ասում ձեզ, մի մտածեք։ Ամեն, ճիշտ բան եմ ասում ձեզ։ Ամեն, ամեն։ Հալելույա։ Երանի իրանք Եվրոպայում են։ Չէ, սիրելիներս։ Հալելույա։ Տեր, սիրում ենք քեզ։ Հալելույա։ Մի լավ բանալի տամ փորձության անցնելու։ Դա սերն է, ամենահզոր զենքը, վախերի ատոմային զենքից էլ ուժեղ է դա։ Փորձությունների, հաղթությունների բանալին սերն է, սիրելիներս, ամեն։ Պողոսը դրա համար ասում էր Հռոմեացիս 8:35-30, այս խոսքերով ես ակաղոթեմ եւ կվերջացեմ, ասում է, ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց։ Տառապանքը, նեղությունը, հալածանքը, մերկությունը, սուրը, վտանգը, սովը, յոթ փորձություններ, որ կգան մեր կյանքում, սիրելիներ։ Սած մի, նայ, փորձություններ են, բայց ես եւ դու պատվով կանցնենք։ Ամեն տառապանք եկա, ոչինչ դա անցյալ է, սիրելիներ, ամ մի խուսափիր, անցիր։ Սովա, այսօր նեղությունա, սովկա, ոչինչ սրա միջով էլ կանցնենք։ Անցել ենք շատ բաներ սրա միջով, մերկությունա, էլի կանցնենք։ Առաջին դարում սրանք անցան իրանք եւ հաղթեցին, ամեն հալելույա։ Այդ ինչու Պողոս ասում է, սակայն մենք առավել քան հաղթող ենք նրանով, որ մեզ սիրեց։ Այո։ Ամեն, Պողոսն ասում է նաև շարունակում, ես հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ ներկաբաները, ոչ իշխանությունները, ոչ պետությունները, ոչ մի արարած, ոչ մի սատանայի ճուտ չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ Հիսուս Քրիստոսումն է։ Հալելույա։ Ոչ մի բան չի կարող։ Եթե դու սիրում ես նրան, դու կանցնես։ Հալելույա, դու կանցնես այդ փորձությունների միջով։ Հալելույա։ Կաղոթես Կարեն ջան, աղոթի եւ ամեն։ Բանաստեղծությունը կարդամ, եղավ։ Կանգնացրել եմ ժողովրդին։ Նստեք, ովքեր չեն կարող կանգնել, նստեք։ Այս ոտը բանաստեղծությունը գրել եմ 10 տարի առաջ երևի, երբ որ գալիս էի Հայաստան, կարծում եմ Հոլանդիայից թռանք Ավստրիա, հետո նոր երկրորդ Հոլանդիա, Ավստրիա ինքնաթիռի մեջ այս ոտանավորը ծնվեց։ Խաչի մասին է։ Սա նման է, գիտեք, մեկի, որ Երևանում անցնում ես, հանկարծ պարզեց, ինչա կոչում, միկրոֆոնը, պարզեց եւ հարց է տալիս քեզ։ Ու մի քանիսն է շարված են ու պիտի պատասխանես, սրան նման է։ Ինչ է խաչը։ Խաչը կարծում եմ, որ սա կարծիքների մի ողջ շարան է։ Ոմանց համար դա մի հնություն է, իսկ ոմանց համար գեղեցիկ զարդ է։ Ոմանց համար էլ այն առեղծված է։ Ոմանց կարծիքով անցյալ դարերի պատժամիջոց է։ Ոմանց համար էլ ավելորդ մի բան, իսկ ոմանց համար հիմարություն է։ Ոմանց կարծիքով մի դաժան վայր է, իսկ ոմանց համար սպանդանոց է։ Ոմանց համար էլ աղոթքի վայր է։
Ոմանք հասկացան, թե վերջակետ է, ոմանց համար էլ անցյալի գիրքն է, իսկ ոմանց համար մեծ արշավանք է խաչակիրների, ոմանց համար էլ ուսեր թափտալ է, ոմանք էլ գիտեն, թե փայտե կուրք է, իսկ ոմանց համար դա սրբություն է, ոմանց համար էլ խաչը կարծես թե լինի մի երազ, ծնոր կամ էլ մի տեսիլք, ոմանք մնացին մինչև իսկ հիմա թշնամի խաչին, ոմանց համար այն մի երգ է դարձել, իսկ ոմանց համար պոեմի խոսքեր, ոմանց համար էլ այն մի հեքիաթ է, իսկ ոմանց համար դա օրնություն է, ոմանց համար էլ արցունքի վայր է, իսկ ոմանց համար անեծք էլ ոչինչ, ոմանք էլ գիտեն վախի միջոց է մարդկանց պահելու իրենց բռի մեջ, ոմանց համար էլ խաչը դա կյանք է, իրական կյանքը ոչ թե սկսում է մեր մոր արգանդից, այլ հենց բուն խաչից, խաչի արյունն է մաքրում մեզ մեղքից, հենց այդ բուն խաչն է, որը քանդում է բաժանող պատը մեզ աստվածանից, Գողգոթյան խաչն է, որը փոխում է խավարը լույսի, իսկ մահը կյանքի, հենց այդ բուն խաչն էր, որ խայտառակեց, պարտության մատնեց չար սատանային, քչերը գիտեն խաչի գաղտնիքը, ինչեր կամ պահված նրա մեջ, սիրո խորուրդն է պահված նրանում, անվերջ ու անվերջ, այս էր պատգամը այդ երեք տարի, որ ոմանց համար մինչև հիմա էլ մնում է ոչինչ, իսկ ոմանց համար կյանք և ամեն ինչ, ամեն, հալելույա, սա էր խաչը, ամեն, փառք ես Տեր Աստված, ամեն, ամեն, Տեր դու ասեցիր քո աշակերտներին, անձը ուրանալ խաչը վերցրել և հետևել քեզ Տեր, խնդրում եմ Հիսուս Քրիստոսի անունով, թող այդ խաչը մեր համար թեթև լինի, տանելի լինի Տեր իմ Աստված, թող ամեն մեկս մեր խաչը վերցնենք Տեր, ոնց որ դու պատվով խաչը վերցրեցիր, ուրախությունով, ամոթը արամարելով հանձն առար և գնացիր Տեր, այդ օծությունը թող գա մեզ ամեն մեկիս վրա, որ մենք էլ Տեր անցնենք այդ ճանապարհը Տեր իմ Աստված, օրհնի Տեր հրազդանը, այս քաղաքը Տեր իմ, լցրու Տեր փրկվածներով, լցրու քո զորությունով, քո կյանքով Տեր իմ, ովքեր որ ծանր փորձությունների մեջ են Տեր, ես գիտեմ դու հավատարիմ ես, կանսկասնես ամեն տեսակի փորձություն, հալելույա, շնորհակալ ենք, որ քեզ ունենք Տեր իմ, շնորհակալ ենք Տեր, որ դու մեր Տերն ու Աստվածն ես, Տեր ունենք, Աստված ունենք, փառք ես Տեր իմ, ամեն ինչի համար, այսօրվա համար էլ Տեր, մենք օրհնում ենք քո անունը, Հայր, ես օրհնում եմ Տեր, այս եկեղեցին, ամեն անդամին, երկնային և հոգևոր օրհնություններով Քրիստոսի մեջ, Աբրահամի, Իսահակի, Հակոբի օրհնություններն եմ խոսում, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, եղեք օրհնված, ամեն, ամեն, փառք հալելույա, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, նաև աղոթենք իրանց եկեղեցու, իրանց ընթացքի համար, լավ, պատասխան արձակենք, զորություն արձակենք, ամենակարող Հայր, շնորհակալություն ենք հայտնում այն հիասքանչ ծառայության համար, թեկուզ դժվարություններով, թեկուզ տարբեր լարվածություններով, բայց քո փառքով ու զորությունով, այն ճեղքմամբ, որ դու տվել ես իրանց, որ իրանք այդ մթնոլորտ մեջ փոփոխություն են բերում քո անունով և քո լույսով, մենք ազատագրում ենք Տեր Հիսուս այն ամեն բնագավառներում, որտեղ իրականում կան դժվարություններ, որ քո օգնությունը այդ տեղում Տեր ճանապարհներ բացի, հնարավորություններ բացի և ամենակարևորը մարդկանց, ովքեր խավարում նստած են լույսի թեմա բացի, որ խավարում նստողները տեսնեն են լույսը, որ իրանց վրա է և իրանց հետը, որ խավարից և այդ մահվան ստվերներից տեղափոխվեն դեպի լույսը, որ իրանք բերում են ամենուրեք։ Մենք ազատագրում ենք այդ հովանավորությունը և այդ օգնությունը ամեն տեղ, որ իրանք մտնում են, թող քո անուշահոտությունը բուրի, քո անուշահոտ բուրմունքը այդ տեղերում օգնությունն լինի և գրավի շատերի սիրտը, միտքը, կյանքը, ընտանիքները դեպի քեզ։ Շնորհակալ ենք քեզ, Հայր, քո զարմանալի օգնության համար ամեն տեղերում, որտեղ իրանք գործ են անում Հիսուսի անունով։ Եվ թող նոր տարածքներ անգամ բացվեն, նոր հնարավորություններ բացվեն ամենակարող Աստված Հիսուսի անունով։ Ամեն, ամեն, ամեն ու ամեն, ամեն ու ամեն, հալելույա, եկեք բարձր ծափարենք մեր Տիրոջը։ Խնդրում եմ, մի ակնթարթ բարձրացնենք մեր ձեռքերը դեպի Հիսուս, շնորհակալություն հայտնենք, որ ինքը ստեղ է մեր մեջը, որ ինքը հոգ է տանում,
որ մենք կարողանանք ճանաչենք իրան եւ մեր ամեն ընթացքի մեջ բացահայտենք իրան ու իր հետ միասին քայլենք, իր հետ միասին շարժվենք։ Այո, մի բան էլ ավելացնեմ հենց այդ փորձության մեջ, որ այդ բաժակը, որ Հիսուսը խմում էր, ես մի օր տիրոջից լսեցի ու շատ ուժեղ էր, ինքը կարելի ասել ամենաշատը պետք է հորից բաժանվեր, մի բան, որ երբեք ինքը չէր ունեցել, որպեսզի ես ու դու կարողանանք հոր հետ միանանք ու այդ միասնություն ունենանք։ Եկեք ուղղակի շնորհակալություն հայտենք ու երկրպագենք ու մի երկ վերցնենք ու գավարտենք մեր այսօրվա ծառայությունը։ Բայց կան մարդիկ, որ ցեղ առաջին անգամ են եկել, ուզում ենք ձեզ հատուկ ողջունենք նաև։ Եթե կան, խնդրում եմ բարձրացեք ձեր ձեռքը։ Շատ ուրախ ենք ձեզ համար, Տերը օրհնի։ Ուզում ենք ես առիթը բաց չթողենք, որ միասին ես աղոթքը նաև անենք։ Եկեք միասին ես աղոթքը անենք։ Մեզ դիտողներն էլ նույնպես կարող են, ովքեր դիտում են, թող ես աղոթքը մեզ հետ անեն։ Հրավիրեն Հիսուսին իրանց կյանքի մեջ։ Քույրիկ ջան, եկեք ես աղոթքը անենք, ասեք ինձ այդ միասին. Հայր Աստված, ես բացում եմ իմ սիրտը քո որդի Հիսուս Քրիստոսի համար և խնդրում եմ, որ դու ներես իմ բոլոր մեղքերը, իմ բոլոր չարությունները, որ ես արել եմ քո առաջին։ Մաքրի ինձ քո Սուրբ Արյունով եւ բնակվի իմ սրտի մեջ, դարձի իմ Տերը եւ իմ Փրկիչը այսուհետ մինչեւ հավիտյան։ Ես իմ կյանքը նվիրում եմ քեզ, ուզում եմ ապրեմ քո հետ եւ քո համար եւ օգնություն լինեմ ամեն մեկին, ում հետ ես առնչվելու եմ։ Սիրում եմ քեզ ու շնորհակալություն եմ հայտնում, որ ընդունում ես ինձ քո ընտանիքի մեջ։ Ամեն։ Տերը օրհնի։ Եկեք հիմա փառաբանենք Տիրոջը։ Հիսուս, շնորհակալություն քո հիասքանչ օգնության համար մեր մեջ եւ մեր միջոցով։ Օրհնում ենք քեզ ու փառաբանում ենք քեզ։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին՝ նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով եւ վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։